Ժամանակին հեռուստասերիալներում հանդես եկող դերասանուհի Լիկա Սալմանյանը պարզվում է համարվում է մեր շոու բիզնեսի հաջողակ բիզնես լեգենդերից մեկը։ Վերջինիս է պատկանում Գարեգին Նժդեհին հասցեում գտնվող Սալմա գեղեցկության սրահը։ Սրահը մատուցում է հետևյալ ծառայությունները՝ դիմահարդարում, վարսահարդարում, կոսմետոլոգիա, մի խոսքով այն բոլոր ծառայությունները, որ վերաբերում է կանանց խնամքին և գեղեցկությանը։ Նշենք, որ սրահը գործում է 2016 թվականից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։